Քննարկումը հարցահամարվեց ազգային ժողովի պատգամավոր Միրան Հակոբյանի ներկայացրած հատուկ պետական պաշտպանության ենթակա անձանց անվտանգության ապահովման մասին, Հայաստանի Հանրապետության օրենքում լրացումներ կատարելու մասին, օրենքի նախագծի վերաբերյալ կառավարության առաջարկությունների մասին։ Զեկուցող արտարադատության նախարար Արտակ Զեյնալյան, խնդրեմ, պարոն Զեյնալյան։ Ազգային ժողովի պատգամավոր Միրան Հակոբյանի կողմից ներկայացվել է օրենքի նախագիծ հատուկ պետական պաշտպանության ենթակա անձանց անվտանգության ապահովման մասին, օրենքում լրացումներ կատարելու մասին։ Առաջարկվում է օրենքով սահմանված կարգով երաշխավորել ամենայն հայոց կաթողիկոսի անվտանգության ապահովումը, ճիշտ այնպես, ինչպես երաշխավորված է Հայաստանի Հանրապետության նախագահի, վարչապետի, ազգային ժողովի նախագահի անվտանգությունը։ Նախագծի ընդունման դեպքում ամենայն հայոց կաթողիկոսի անվտանգության ապահովումը երաշխավորվի օրենքով, այլ ոչ թե վարչապետի հայեցողությամբ։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը առաջարկում է գործող օրենքի հոդվածները թողնել անփոփոխ, նկատի ունենալով հետևյալ հանգամանքները։ Հատուկ պետական պաշտպանության ենթակա անձանց անվտանգության ապահովման մասին օրենքի 5-րդ հոդվածի առաջին մասի համաձայն պետական ապահովության օբյեկտների շարքին է դասվում նաև սույն օրենքով սահմանված բարձրաստիճան պաշտոնատար անձինք, այն անձինք, որոնց սույն օրենքի համաձայն տրամադրվել է պետական պահպանություն, ինչպես նաև օտարերկրապետությունների և կառավարությունների ղեկավարները ու այլ անձինք Հայաստանի Հանրապետության տարածքում գտնվելու ժամանակ։ Այս հոդվածի համաձայն բարձրաստիճան պաշտոնատար անձինք են համարվում նախագահը, վարչապետը, ազգային ժողովի նախագահը և վարչապետի թեկնածուն։ Նույն օրենքի 3-րդ հոդվածի 3-րդ մասի համաձայն պետական պաշտոնյաներին, հասարակական, քաղաքական, կրոնական և այլ գործիչներին, ինչպես նաև այլ անձանց կարող է պետական պահպանություն տրամադրվել վարչապետի որոշմամբ։ Հայեցողական լիազորությունը, որը տրված է վարչապետին ըստ անհրաժեշտության իրականացնելու համար, այդ անձանց պահպանությունը կարող է իրականացվել վարչապետի սահմանված իրավասու պետական մարմինների կողմից։ Սույն հոդվածի իմաստով ամենայն հայոց կաթողիկոսը կրոնական գործիչը, այլ ոչ թե բարձրաստիճան պաշտոնատար անձ, և չի կարող տեղակայվել այդ անձանց ցանկում, որի անվտանգության ապահովմանը վերաբերվող հարցի կարգավորումը արդեն իսկ ամրագրված է խնդրու առարկա օրենքի 5-րդ հոդվածի 3-րդ մասով։ Այսինքն վարչապետի որոշմամբ կրոնական գործիչներին կարող է տրամադրվել պետական պահպանություն, որի իրականացումը կարող է հանձնարարվել թե պետական պահպանությունն իրականացնող մարմին հանդիսացող պետական պահպանության ծառայությանը, թե վարչապետի սահմանած մեկ այլ իրավասու պետական մարմին, ընդ որում առանց տարբերակման, թե կրոնական որ գործչի մասն է խոսքը, առանց խտրականության և առանձնատու վերաբերմունքի։ Հարկ է նշել, որ ըստ օրենքի 5-րդ հոդվածի 3-րդ մասի բարբերության նշված անձանց պետական պահպանության ապահովման առայության հարցը թողնված է վարչապետի հայեցողության, ինչպես արդեն ասացի, և պետական պահպանության ապահովման միջոցառումները իրականացվում են ելնելով առայության չափորոշիչներից, այսինքն ելնելով անձանց անվտանգության սպառնացող վտանգի բնույթից ու աշճանից, ուստի հաշվի առնելով վերոգրյալը պետական պահպանությունից օգտվող անձանց շրջանակը, այդ թվում կրոնական գործիչների, կարող է վերանայվել, կրճատվել կամ ավելացվել ելնելով նրանց անվտանգության սպառնացող վտանգի բնույթից ու աշճանից, ինչպես նաև այլ իրավիճակներից և փաստերից։ Առայժմ են նկատի ունենալ նաև, որ օրենքի 5-րդ հոդվածի 3-րդ մասի դրույթների համաձայն առայությունից ելնելով վարչապետի որոշմամբ պետական պահպանություն կարող է տրամադրվել ոչ միայն ամենայն հայոց կաթողիկոսին, այլ նաև մյուս կրոնական գործիչներին, ինչպես արդեն ասացի, քանի որ օրենքով այդ հնարավորությունը ամրագրված է բոլորի համար։ Հաշվի առնելով վերոգրյալը առաջարկում ենք բացական եզրակացություն տալ օրենքի նախագծին, թողնելով կարգավորումը այնպես, ինչպես որ կա։ Այսինքն հետապնդվող իրավաչափ նպատակը գործող օրենքով լուծված է։ Եվ ես կարծում եմ ընդհանուր առմամբ նման օրենսդրական փոփոխության անհրաժեշտություն չկա, որովհետև կառավարությունը ի վիճակի է ամենայն հայոց կաթողիկոսի անվտանգությունը ապահովել և էլի պետք չի, այսպես ասած, տպավորություն ստեղծել, թե Հայաստանի Հանրապետությունում ամենայն հայոց կաթողիկոսի անվտանգությանը ինչ-որ բան սպառնում է, և եթե կա այդպիսի ընկալում, դա սխալ ընկալում է, և իրավիճակները պետք չի մեկնաբանել բոլորովին այլ կերպ, քան նրանք գոյություն ունեն և կարող են գոյություն ունենալ։ Այնպես որ կարծում եմ, որ իսկապես տեղին չէ, ամեն դեպս եթե անհրաժեշտություն լինի, բնականաբար այդ հարցը ես ինքս պատրաստ եմ քննարկել և ըստ անհրաժեշտության որոշում կայացնել, և դրա համար օրենքի անհրաժեշտություն չկա։ Մանավանդ դուք ինչպես նշեցիք, օրենքի տրամաբանության մեջ չի մտնում
օրենքը բարձրաստիճան պետական պաշտոնյաների մասին է, ես չեմ կարծում, թե կոռեկտ է ամենայն հայոց կաթողիկոսին համարել պետական բարձրաստիճան պաշտոնյա և դնել պետական կառավարման համակարգի աստիճանակարգության մեջ։